Գեղամ Նազարյան, հաջորդ հարցնամար։ Շարունակելով թեման, ես կրկին անգամ ուզում եմ հարցնել, ինչու չի սահմանված ով է զուգընկերը։ Դուք կասեք սահմանված է, բայց ցավոք սրտի ապրում ենք մի ժամանակներում, երբ որ կան հայտնի այլ զուգընկերներ։ Ես ուղղակի առաջարկում եմ, որ հստակ նշվի, որ զուգընկերը արական և իգական սեռի ու մնացածը անպայման նշվի, որովհետև սա արդեն քայլ է գնում դեպի մյուս փուլ, երբ որ արդեն դա սահմանում կդառնա։ Նազար, մի վարկյան, ժողովուրդ ի՞նչ է կատարվում, ուզում եմ հասկանամ, ի՞նչ է կատարվում, ինչ որ բանա փոխվել, լռություն դահլիճում, տիկին Ղազարյան, շարունակեք, պարոն Նազար։ Ես առաջարկում եմ, որ այս մասը վերաձևակերպեք և հստակ լինի, որ խոսքը կնոջ և տղամարդու մասին է։ Երկրորդ, ես հարց առաջարկում եմ, որ դուք մնացած մասը հանեք, կենցաղային այդ վեճերը, թողեք միայն ընտանեկան բռնությանը կանխարգելու վրա, որ ավելի հստակ լինի, մնացածը արձագանքի ժամանակ։ Շնորհակալություն, պարոն Նազարյան, մենք սահմանել ենք զուգընկերը և այս օրենքով կանխարգելման և բռնության արգելքի մասին է խոսքը։ Մենք իրավասու չենք սահմանելու, թե մարդիկ ում են ընտրում իրենց զուգընկեր, ում էլ ընտրեն, ով էլ լինի այդ զուգընկերը, արգելվում է բռնությունը։ Ես ուզում եմ ասել, որ մենք չենք բացառում և մենք չենք սահմանելու խտրականություն, ավելին ես հույս ունեմ, որ շուտով կառավարությունը, ինչպես որ սահմանված է ժամկետներով, բերելու է նաև հավասարության մասին օրենքը, որտեղ արգելված է բոլոր հիմքերով խտրականությունը։ Մեր օրենքի կարգավորման նպատակը ես արդեն ասել եմ, բայց դա չի բացառում այն անձանց, ովքեր ազատ են ընտրելու իրենց զուգընկերներին, այսինքն դա չի քննարկվում։ Արձագանք։ Ես էլ այս դեպքում հերթական անգամ պնդում եմ, հայտարարում եմ, որ եթե անձը ազատ է իրեն զուգընկեր ընտրելու նույն սեռի ինչ-որ մեկին, դա մեր պաշտպանության ներքո իրենք այլևս չեն գտնվելու այս օրենքի շրջանակներում, որովհետև դա արդեն զուգընկերություն չի, դա ուրիշ բան է, ուղղակի բառը չասեմ ինչ է։ Դրա համար մենք պետք է պաշտպանենք ավանդական ընտանիքը, ավանդական ընտանիքի թե տղամարդուն, թե կնոջը, թե հարսին, թե կիսուրին, որովհետև իրականում ես կողմ եմ, որ ընտանիքում բռնություն չլինի, ընտանիքում հարսը կիսուրին չծեցի կամ հակառակը, բայց երբ որ այս օրենքով մենք փորձենք անում պաշտպանել մեկ այլ խմբի, որը խաթարում է պետության հիմքերը, ընտանիքի հիմքերը, նվազեցնում է ծնելությունը, նպաստում թմրամոլության աճին, այդ խմբին ես ու մենք կարծում ենք բոլորս պետք է այստեղ միասնական լինենք և պաշտպանենք։ Այս ներողություն։ Ես կարծում եմ, որ դուք պետք է այս հարցում փոխեք ձեր մոտեցումը, որովհետև այդ քայլով մենք մի մեծ քայլ ենք անելու դեպի ընտանիքի պետության հիմքերի վերջնական խաթարմանը։ Հայաստանը ոչ Կալիֆոռնիա է, ոչ էլ Ամստերդամ։ Դա լավ է, թե վատ, ոչ մեկ չգիտի։ Պարոն Նազարյան, այս պահին մեր գործող օրենսդրությունը, գործող սահմանադրությունը որևէ մեկին չի արգելում, որևէ, հա, օրենսգիրք, չի արգելում ընտրել, ազատորեն ընտրել իր զուգընկերոջը։ Եվ մենք էստեղ այդ հարցը չենք քննարկում ու չենք էլ կարող այսօր քննարկել։ Մենք քննարկում ենք բռնության կանխարգելումը, բռնությունից պաշտպանելու մեխանիզմները, անկախ այն բանից, մարդիկ ֆորմալ կերպով են
իրենց ամուսնությունը գրանցել կամ այլ կերպ են իրենց ամուսնությունը, հա, իրենց ընտանիքը համարում ընտանիք։ Այս մասով մենք որևէ փոփոխություն չենք անում։ Եվ գործող օրենսդրությունը եւ մեր նախագիծն էլ պաշտպանում է բոլոր նրանց, ովքեր կարող են բռնության ենթարկվել։ են